Այս վեպը կառուցված է այն մտքի վրա, որ մարդուն ամեն դեպքում ձևավորում է միջավայրը, որովհետև տեսեք, Միքայելը մի լավ խոսք ունի, որ ես միշտ նկատում էի ընթերցելիս, ինքը ասում էր, որ մեղավորը դու ես, որ ես այսպես դարձա։ Ինչու՞, որովհետև դու երբ գնացիր, օտարի հետ ընտանիք կազմեցիր, հայրս այլևս ինձ չթողեց, ինձ ու եղբորս չթողեց, որ մենք գնանք կրթություն ստանանք։ Ու ինչ էր ուզում Շիրվանզադեն ասել, որ ամեն դեպքում, եթե Միքայելն էլ միգուցե գնար օտար երկրում կրթություն ստանար, օտար միջավայրում ապրեր, օտար միջավայրում լիներ, ինքն էլ կարող էր միգուցե այն ճանապարհով գնալ, որով Սմբատը, եւ միևնույն ժամանակ Սմբատը, որը վերադարձավ, սկսեց ապրել այն միջավայրում, որը իրեն արդեն երկար տարիներ խորթ էր, այն միջավայրում, որից ինքը ետ էր քաշվում եւ որը չէր ուզում ընդունել։ Այդ միջավայրում եկավ մի պահ, որ ինքն էլ սկսեց այդ միջավայրի քայլերով քայլել, այսինքն ինքը սկսեց իրեն տալ հարբեցողությանը, սկսեց անգամ ուշադրություն դարձնել այլ կանանց, այսինքն ամեն դեպքում միջավայրն է իր ազդեցությունը թողում մարդու վրա։